պատրաստ են ժողովրդի կրվրա կրակել, եթե ընդհանուր թեկնածու Վազգեն Մանուկյանին եւ մյուսներին եւ այդ հարցադրումները տան, որ ամեն հանրահավաքի ժամանակ բռնության, ապստամբության եւ շենքեր գրավելու կոչեր եւ պատրաստակամություն խմբեր ձևավորելու պատգամավորներին, ոստիկաններին, որը արև չտալու, այսպես ամեն ինչի հիմքը նախ եւ առաջ լուսաբանենք, ինչ վերաբերում է պարոն Քոչարյանի ասացին, ես կարծում եմ, որ օրինակ նոյեմբերի 9-ի 10-ի գիշերը այն գործողությունները, որը որ տեղի ունեցավ եւ ուղղորդվում էին ընդդիմության տարբեր թևերի կողմից, դրանք կարող էին ավելի կոշտ արձագանք ստանալ եւ ազգային ժողովի նախագահի կյանքին վտանգ չսպառնար, կառավարության շենքում աշխատակիցների նկատմամբ բռնություն տեղի չունենար, չգիտես թե ինչու, որովհետեւ մեկը չի խոսում խոսնակի նկատմամբ բռնության մասին, առկա բռնության մասին, այլ ոչ թե հայտարարությունը այսպես կամ այնպես մեկնաբանելու մասին։ Պաստոր, հիմա է կոշտացնում ձեր դիրքորոշումը։ Որևիցե մեկը հիմա կամ հետո որևիցե բան չի կոշտացնում, Հայաստանի Հանրապետության իշխանությունը պետք է գործի օրենքի սահմաններում, ինչպես եւ եղել է հեղափոխությունից այս կողմ, եւ եթե ընդդիմությունը ենթադրում է, որ օրինակ այսօր ընդդիմության երթերը գլխավորող դերակատարներից մեկը, որը որ գիշերվա ժամը քանիսին ներխուժել էր, օրինակ ձեր գործընկեր Ազատության ռադիոկայանի գրասենյակ եւ ջարդ ու խորթեր անում, այն մարդիկ, ովքեր այսօր միտինգներ են անում եւ խոսում են շենքեր գրավելու մասին, այն մարդիկ, ովքեր որ մտել էին քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակ եւ ջարդ ու խորթ էին անում, այդ մարդիկ օրենքի շրջանակում, կրկնում եմ, օրենքի շրջանակում ստանալու են համապատասխան պատասխան։ Այս ասում է ժամանակը։ Այո, մեր հեղափոխության ժամանակ բոլոր գործողությունները կարելի է խաղաղ բնույթ, որևիցե բռնության կոչ չի եղել, ռադիոտուն մտնելու կապակցությամբ քրեական գործ է հարուցվել, նույնպես, ինչպես ես ասացի, որ առանց արձագանք չի մնալ, այս դեպքում նույնպես քրեական գործ էր կառուցվել եւ իշխանությունը կգործի իր լիազորությունների շրջանակում, ինչպես նաեւ ռադիոտուն ներխուժելուց, եթե չեք մոռանում, ոստիկաններից մեկը զենք է փորձել կիրառել վերջի պահին, ուղղակի չի կիրառել, որովհետեւ մարդիկ տեսել են, որ մարդիկ տրամադրված չեն որևիցե մտնության, ինչպես նաեւ այն ժամանակ կար եթերի խթիր եւ ռադիոտունը համեմատել կառավարական առանձնատան, շենքեր գրավելու, Ազատության ռադիոկայանը մտնել ջարդ ու խորթ անելու հետ, համարում եմ անտեղին, ուստի խնդրում եմ ձեզ, ռադիոտան օրինակը այլևս մի բերեք, որովհետեւ այդ օրինակը շատ թույլ հաստատված օրինակ է այսօրվա հետ կապված համատություն ապրում։ Սիմոնյան, երեկ Վազգեն Մանուկյանին ես ներեցեք հարցերը։ Ժողովուրդ չէ, Ազատություն ռադիոկայան։ Հա, ով անդեր։ Որևիցե մեկը հայելի չի մտել, հայելիի դեպքը եթե հիշատակում եք, ես ներերեցություն եմ խնդրում, դա չի եղել քաղաքացիական պայմանագիր կուսակցության իշխանության կողմից կազմակերպված, ողջունած, ասեմ ավելին, ես անձամբ ես եմ դատապարտել այդ գործողությունը, որևիցե ձևով հրահրված բան չի եղել, ձվեր են նետել, երեկ ՀԿՑ-ի վրա են ձվեր նետել, այսինքն էլ ինչ օրինակ կարող եք բերել, որ փորձեք զուգահեռներ անցկացնել, ասում եմ, չի ստացվելու զուգահեռներ անցկացնել հեղափոխության ժամանակ բոլոր գործողությունները տեղի ունեցել խաղաղ բաց ձեռքերի, եւ նույնիսկ հիմա մեր քաղաքացիները թավիշից զզվելով մեզ դրա մեջ մեղադրում են, այնինչ մենք պետք է ժամանակին շատ ու շատ մարդկանց գործողություններին շատ ավելի խիստ իրավական գնահատականների հետ կապված հետամուտ լինի։ Երեկի հարցինի պատասխան Վազգեն Մանուկյանը, թե արդյոք չի կարծում, որ երբ խոսում է ապստամբության մասին, կարող է, այսինքն քաղաքացիների հիմքը բախումներ, այսպես խնդիր առաջանալ, նշում է,
նշեց բառացին, եթե իրենք պլան կան բարձրացնեն, մենք էլ կբարձրացնենք իշխանությանը նկատի առնելով։ Հիմա իշխանությունը այսպես ասել է, ուրեմն Վազգեն Մանուկյանը, հին աճպարը, որովհետև իշխանությունները որևիցե պլան կա բարձրացնելու խնդիր չունի։ Որովհետև իշխանությունը դա իշխանություն է, որտեղ կա ոստիկանություն, ԱԱՑ, որտեղ կան զորքեր, ներքին զորքեր եւ այլն։ Այսինքն մենք իրանց հետ ինչպես պետք է պլան կա բարձրացնենք։ Մենք էլ պետք է դուրս գանք հրապարակներ, բռնության կոչեր անենք եւ անպատասխանատու հայտարարություններ անենք։ Պարոն Մանուկյանը կարծում եմ իր քաղաքական կարիերան եւս մեկ անգամ ավարտել է, ուղղակի իրան հիմա չեն ասում դա, որ իր տրամադրությունը չփչանա։ Պարոն Սիմոնյան, այսինքն ի՞նչ նշանակում ասել, եթե պետական շենքեր գրավեն, կկրակեն, ժողովրդի վրա կրակելով է սպառնում։ Նախ սկսեն դրանից, որ բառացի չեք մեր բերում, երկրորդը բառացի ասեմ, այն չէ, բառացի ասեմ, մեքանան ասեմ։ Ինչ սկզբանե էր պետք ասել, ոչ թե հարցի տալուց, եթե որ ձեզ չէ շատ կապում, որովհետև ես կարող եմ, հասկանում եք, կա, որովհետև ես կարող եի ձեզ չփոխել եւ եթերով կգնար, որ տենց բան ասում։ Ուրեմն կրկնում եմ, պարոն Քոչարյանի ստորակետը, Անդանիկ Քոչարյանի ասած ստորակետի վերջակետի յետևից ընկնելու փոխարեն իմի վերելով կարող եմ ասել հետեւյալը, որ իշխանությունը օրենքի շրջանակում պահպանելու է Հայաստանի Հանրապետությունում կարգ ու կանոնը եւ օրինականությունը։ Եթե սրա հետ կապված որևիցե մեկ առարկություն ունի, ես պատրաստ եմ իր հետ բանալիջել։ Մնացած մեկնաբանությունները արդեն ուղղակի մեկնաբանություններ են։ Ուղղակի ուրեմն որևիցե պետք չի նորից, պետք չի սադրել։ Պետք չի սադրել։ Պետք չի սադրել։ Հիմա եթե հարցակվեն ձեր վրա եւ ուզենան սպանեն, այո, ես կկրակեմ, որպեսզի ձեր կյանքը փրկեմ, հարգելի վերակառուցում։ Պատրաստ եք դուք նման իրադարձությունների զարգացում։ Չէ, չեմ ցույց տալու։ Ստացի հեղափոխությունը ծեսքում բավականին ակտիվ աշխատում է տարբեր փուլերում, տարբեր ակտիվությամբ եւ հաշվի առնելով ձեր նշած ֆեյքի գործողությունները, ինչպես անձնական բնույթում, ինչպես նաեւ ռազմական դրության պարագայում տարբեր հայտարարություններ անել, կարծում եմ, որ նույնիսկ ուշացած է եւ ես սպասում եմ, որ մենք վերջնական իմանանք ունենանք վճիր եւ իմանանք ով է այդ ատելությունը, այդ բռնության կոչը, որի հետ կապված, որ Անդրանիկ Քոչյանը մի հատ բաներ ասել, դուք բռնել եք հիմա այսօրվա թեմայի սարքը, այդ դրա հետ կապված հասկանանք, թե ովքեր են, որ դուք էլ կարողanak, չէ՞, գնաք հարցտակ, ասեք, այ որ դուք սենց-սենց բաներ էիք գրում, թեև ես վստահ եմ, որ մի քանի հոգի էին գրողները, բայց որ հարցտակ, ասեք, որ գնում եք, բայց չէիք մտածում, որ սենց բանն ամեն։ Մենք չգիտես թե ինչու հակառակ կողմից են գալիս, այսինքն օրինակ խախտի հետ կապված մենք դժգոհություն չենք հայտնում միրավորանքների հետ կապված դժգոհություն, բայց որ ԱԱՑ-ը սկսում է գործողություններ անել, ասում ենք, ինչպես կսկսեն։ Իսկ ԱԱՑ-ը ինչու է եկել այդպես։ Ես նորից եմ ասում, նորից եմ ասում, թող հայտնաբերեն, ես քրեական նախաձեռնական օրենք եմ ելել, որը քրեական պատիժ է նախաձեռնում, եւ շարունակելու եմ, ու միջև արդեն ուղարկել եմ իմ գործընկերներին մոտ ժամանակներս այն կհայտնի շրջանառության մեջ։ Եվ այդ հարցին մեկը միշտ պետք է վերջ տալ, որպեսզի նախ օրինակ քաղաքականությունը վերականգնվի, այսինքն քաղաքական գործիչը վերականգնվի, լրագրող հասկացողությունը վերականգնվի, լրատվական կայքը վերականգնվի, որտեվ այսօր ինչ որ մեկը հերախոսով ինչ որ բան ասում, անում դնում է լրատվական, հա ինչ որ ալիք, հա դառնում է ինքը լրագրող, ասում մենք չէ, լավ, դուք բոլորս գնում ենք, սովորում ենք, ինչ որ փորձառություն ենք ձեռք բերում, իսկ ինչ որ մեկը որոշում ավ ինքը լրագրող։ Ինչի համար, որ ասել է, որ պետությունը, եթե հարցակվեն, օրինակ, ինչ որ մարդ հարցակվի լրագրողի վրա, ինքը պաշտպանելու է։ Այսինքն եթե շենքեր գրավեն, օրինակ, հարցակվեն իմ օգնականի, խոսնակի ազգային ժողովի նախագահի վրա, պետք է Ալբանա, այսպես ասած, անվտանգության աշխատակիցները ազգային ժողովի նախագահին տենց տան, ասեն սպանեք, ոնց որ եղավ նոյեմբերի 9-ին։ Հա, բայց դրանք չի սպանում, չէ՞, որ երբ ես դուք ինչ փամփուշներով եք գրակում։ Չգիտեմ, միգրանտ։ Բայց ինչի՞ չեք հարցում։ Հա, մենք հարցրեք, ասեք, այդ Վազգեն Մանուկյանին մի հատ հարցրեք։ Բայց դուք ինչ հարցի, ես եփեր զենք իրար։ Չէ, ես քնի զենք իմ խոսքն է։ Իմ զենքը իմ խոսքն է, որից շատ շատերը տարիներ շարունակ այնպես վարված են, որոնք ելեն Ալեն Սիմոնյանի հետ։
իմսեք իմ խոսքն է։ Ասում եմ, որ ես իբր մարդկանց վիրավորում եմ, բայց ես ուղղակի առանց որևիցե վիրավորալ օգտագործելով հաճախ ժպիտը դեպքից իրենց ասում եմ ճշմարտությունը եւ դա իրանք համարում են իմ կողմից իրենց վիրավորում եւ դրա համար օր ու արև չունեն, զբաղվում են իմ հետ կապված։ Ես սխալվում եմ, հաճախ սխալվում եմ եւ իմ սխալը ունակությունն եմ ունենալ։ Իսկ ի տարբերություն մեր ընդդիմախոսին։ Պարոն Սիմոնյան, ոչ մի էլ քոչան չի։ Միան բան, ասի մանկական գործում պետք է օտրենք Նիկոլ Փաշինյանին սապարող ուղակները ոստիկանության հնարավորությունների, այդ հնարավորությունների։ Ոշտատի ոստիկանության որոշվարների անուն մասին ասում, ազգային ժողովի ինքնավարի խմբակցության մասին ասում։ Այսինքն օտրենք ինչ են աշխատում, աշխատում են հա խմբակցության հետ ինչ որ պարգամավորների դեմս։ Ես չեմ կարող ասել, ես գտնում եմ, որ թե Վազգեն Մանուկյանը, թե իրենց սատարող ուժերը գտնվում են ցայգնոտային վիճակի մեջ, եւ չգիտեն ինչ անեն, ակնհայտ է դարձել, որ Վազգեն Մանուկյանը բալաստ է այսօր ընդդիմադիր ուժերի համար, եւ փորձում են ամեն կերպ տարանջատվել, օրինակ հենց նույն վերջին հանրահավաքի ժամանակ, որ ելույթ էր ունենում նույնիսկ Վազգեն Մանուկյան, որը ունի ծավալ, հա, եւ չեմ ասում, որ իրարք իրարամերժ հայտարարություններ են անում եւ իրենց վրա չեն վերցնում պատասխանատվությունը պարոն Մանուկյանի ասացների հետ կապված, իսկ պարոն Մանուկյանի հետ կապված կարողանում ասել երկու բան ասել։ Առաջինը, պարոն Մանուկյանը մի անգամ 96 թվականին այդ փորձը կատարեց եւ հիշում եք ինչ տեղի ունեցավ, երբ որ ազգային ժողովի նախագահի, ազգային ժողովի պատգամավորների ծեցի ենթարկվեցին, շենքը գրավեց եւ այլ եւ այլ, եւ երկրորդը կրկնում եմ, պարոն Մանուկյանի քաղաքական կարիերան դրքին ավարտվել է, բայց իրան չեն ասում, որ ճանաչումը չքչեն։ Նիկոլ Փաշինյանն ասում է, երբ որ ժողովուրդը մահանջին, ինքը կներան հրաշապատվան հանրահավաքը բալոկային մարտական հանրահավաքին հավաքված է ժողովուրդը, հարգանքին վերաբերվում ժողովրդին, բայց Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում եք Նիկոլ Փաշինյանի վարկանիշը կրկնում ամենաբարձրն է, եւ կարող եմ ասել նույնիսկ հետեւյալը, որ որևիցե երկրի Հայաստանի Հանրապետության որևիցե ղեկավար նման բարձր վարկանիշ չի ունեցել իր պաշտոնավարման ընթացքում, ինչքան որ այսօր ունի Նիկոլ Փաշինյանը, թերևս կարելի է երևի ամենասկզբից 90-ականների սկզբին Վերատեր Պետրոսյանի առաջին ընտրությանն կապված վարկանիշի հետ։ Իսկ գերազանցական հայտարարություն հայտարարվել է նույնության կողմից նոնստոպ հանրահավաքներ անցկացնելու համասին, արդյոք մտահոգություններ չունեք այդ առնչությամբ եւ օրորոր կարող է քաղաքացիների ծավալը ավելանալ գտնվածք։ Ես գիտեք ինչ, քաղաքացիների հետ կապված ունենալ մտահոգություն ամենասխալ բանն է, քաղաքացիներն են երկրի տերը, եւ ներեցեք մի 20 տարի Սերսաքսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի դեմ հանրահավաք արեցինք։ Հիմա էլ այդ հանրահավաքները որևիցե ձևով չեն փոխտոտվում, ի տարբերություն անցյալի։ Հիմա էլ կարող են մարդիկ հանրահավաքներ, ու շատ ուրախ եմ անկեղծ, որ քաղաքական process-ները շատ ավելի մեծ տեղ են գտել այսօր, քան օրինակ 2-3 ամիս առաջ։ Ցավալի է իհարկե, որ ընդդիմությունը չընդունեց իշխանության առաջարկը գնալ նոր ընտրությունների, եւ մենք մի քանի ամիս սպասում էինք դրան, եւ ընտրել է փողոցային պայքարի տարբերակը, բայց դա իրենց իրավունքն է։ Եվ ես պատրաստ եմ ամեն ինչ անել, որ իրանք իրենց իրավունքը իրագործեն։ Պետք է 20 տարի նախատեսում էր, ասեցիք մենք 20 տարի հանրահավաքներ արեցինք։ Չաս չեմ հասկանում։ Ասում եք մենք էլ 20 տարի հանրահավաքներ արեք, հիմա էլ տենց այդ կանխատեսում են, որ ինքնին ինքնությունները։ Ընդհանրապես ուղղակի երկու նախագահական ժամկետ իր այդ համադրեցից դուք ինչ մտածեցիք։ Մտածեցիք, ես ընդունում եմ, չէ, ներողություն եմ խնդրում, բայց իշխանությունը այսօր ամենաաշխարհակալ ու ամենադժվար աշխատանքներից մեկն է, եւ չեմ կարծում, որ շատ ու շատ գործընկերներ այսօր տենչում են եւս 10 տարի կամ 20 տարի ուղիցի ձեւով մնալ, եւ այս միայն պատասխանատվության եւ որ ասում եք Համաձայնյանը ամենաբարձր վարկանիշն է Գելափի հարցումների վրա, է՞ դա։ Ոչ, Գելափի հարցումներից բացի կան ընդհանուր շփումներ, կան մարդկանց հետ հանդիպումներ, կան այլ հարցումներ բացի Գելափից։ Այդ տեղեկությունը միայն իմ ասածը չի, հիմա ես սա ասում եմ, ինչ որ մարդիկ, ովքեր հակառակ կարծիք ունեն, դրան չկա, այլ ոչ որ մարդիկ, որ սատարում են կգրեն, այո, բայց իրականությունը հետևյալն է, որ նույնիսկ ընդդիմությունը դա գիտի։ Դա է պատճառը, դա էր պատճառը հիմնական, որ ընդդիմությունը չհամաձայնեց գնալ նոր ընտրությունների, որովհետև ընդդիմությունը շատ լավ գիտի, որ նոր ընտրությունների պարագայում իշխող ուժը, իդեալս Նիկոլ Փաշինյանին, կրկին
բավականին, ոչ ասեմ մի քանի անգամ ավել տարբերությամբ հաղթանակ կտան։ Ես պնդում եմ, որ դա է եղել հիմնական պատճառը, որ ընդդիմությունը խուսափեց ժողովրդին հարցնելուց, թե Հայաստանի ապագայի հետ կապված իրենք ինչ կարծիք ունեն։ Իսկ ինչ է պատասխանը, որ արդեն շարունակ անում շենքերը, այսինքն ինչ-որ վախի զգացողություն կա, բնականոն աշխատանքը ապահովելու, ինչ վերաբերում է նախկինում այդպես չէ, նախկինում այսպեսի ծայրահեղ հայտարարություններ ընդդիմության լիդերների կողմից չէին հնչում, նախկինում բռնության կոչեր չէին լինում, նախկինում բռնության դեպքեր և բռնության դեպքերի հետ կապված քրեական գործեր չկային, հիմա համաձայնի իրավիճակը նույնն չի, և բնականոն աշխատանքը ապահովելու, ինչպես նաև ընդդիմության բնականոն գործունեությունը ցույցերի և հավաքների միջոցով ինձ իրագործելու առումով, ոստիկանությունը ապահովում է կարգ ու կանոնը, ի դեպ որի համար շնորհակալություն եմ։ Այո, ինձ ունի հաճախ բերմանին ենթարկելու, այո, եթե ինչ-որ բան անինը, որը որ կարող է լուծվել իրավիճակ բերմանին ենթարկելու, ոստիկանությունը այդ գործողությունը անում, ի դեպ օգտվելով առիթից, ուզում շնորհակալություն հայտնել ոստիկանության աշխատակիցներին, լավ աշխատանքի համար, որտեղ որևիցե մեկը չի տուժել, որևիցե մեկը վնասներ չի ստացել, որևիցե մի բողոք նույնիսկ ընդդիմության կողմից չկա, եկեք դա նույնպես արձանագրենք։ Իսկ բոլորը հնչեցնում են, բոլորը դաշնակցության ներկայացուցիչներն են հնչեցնում, հնարհակական կարկառուն դեմքեր են, միանգամից դարձել ժողովրդավար պահի տակ ու սկսել են տարբեր ժողովրդավարական և շատ հաճախ ծիծաղելի ինձ համար, երբ որ նայում ես, հիշում ես այդ մարդը Սերժ Սարգսյանի ժամանակ ինչ էր խոսացել, հիմա ինչ էր խոսում, բաներ են հնչեցնում, ինչ-որ մարդիկ փորձում են կերպարանափոխվել, հույս ունենալով, որ ինձ չեն ճանաչի, աբսուրդ է, բայց ինչ ասեմ, մեր ժողովուրդը ինձ թվում է գնահատականը շատ լավ տալիս է, դրա համար է, որ մենք հիմա այստեղ ենք և ես ձեզ հարցազրույց եմ։ Բայց ձեզ են ասում, որ պիտի դիմակներ դնեք նորից հասարակության մեջ։ Թող ասեմ, ես դիմակ դնելու խնդիր չունեմ, ես հանրային կյանքով ինչպես ապրել եմ, այդպես եմ ապրում եմ, և որևիցե ձևով չեմ կարծում, որ պետք է ոմանց նման կերպարանափոխվեմ, որ ինձ չճանաչեմ։ Իսկ ինչ եք վատացնում, որ ասում են օրը առաջ դիտալու, դուք չէ ժամանակին հանրապետական պատգամավորների։ Իսկ ով ասել, որ ինձ վատացնում, իսկ ով ասել, որ դուք որ ասում եք մեզ ամեն օր ասում են, որ ինձ բան է ասում, ասում են, ասում են, որ ինձ հետ կարծած, բայց որ գիտես ինչ ես ասածս կերպարանափոխվում։ Դուք ձեր խոսքի սկզբում ասացիք, որ ընդդիմությունը ամեն օր տենց աշխատության կոչել է անում, ասում են, ձեզ օրը առաջ։ Սխալ է ասել, որևիցե խնդիր։ Սխալ կտսակ, դագա ավելին չա, որ մամաների ճնշումները բարձրացրել եք։ Մամաների ճնշումների մասին չեմ կարող ասել, նախ դուք սխալ եք մեկնաբանում ասածը, պայքար է, քաղաքական պայքար է, դա ընդունելի է, ելույթներ, հարցազրույցներ, երթեր և այլ, ինչ վերաբերում է ձեր նշած դեպքի, ես հենց նույն ժամանակահատվածի տեսանյութը իմ Facebook-յան էջում հրապարակված, որտեղ ես դատապարտում եմ և կոչ եմ անում նման քայլի չգնալ, բայց դա նույնպես դրա մասին ոչ ոք չի ուզում խոսալ, որովհետև ավելի հեշտ ասել, որ դուք էիք տենց բաներ անում, բայց երբ որ ինձ գալիս եք, հարց եք տալիս, ասում եք, այ դուք որ եք ասում, չէ, կարկառուն դեմքերից մեկն եք ասում, բայց ինչի՞ չեք ասում, այ տեսեք 2018 թվականին հեղափոխության ժամանակ, այ ձեր նշած մամաների ճնշումը բարձրացնելու հետ կապված գործողությունների հետ կապված կարկառուն դեմքերից մեկը կոչ է արել, ասել է մի արել, ու հիմա էլ եմ ասում, որևիցե մի կողմից դա անընդունելի է, վիրավորանքներ հնչեցնել, սպառնալիքներ հնչեցնել, Վերջնականը։